Հետո դա որ ցանց է։ Սենց է։ Հա, արկելակում է։ Չէ։ Այսի վրա երթի ենթարկվածի կոշիքնա, չէ։ Հասնում ես մա խոսացի հետը։ Ասի հոպար ոնց ես, բա քեսար արում է։ Հա։ Հոպար ոնց ես, բա լավ է, լավ է, բա բայց չի ա։ Հակա է, էլի։ Էս էլ իր սանրը կլնի։ Ah.